Դերասանուհի Ժաննա Բոտոլյանն Instagram-ի էջում story-ների միջոցով պատմել է իր Մոսկվա կատարած այցի մասին։ Նա ներկայացրել է կադրեր, որտեղ ինքը օթանավում օթաչուի խցիկում է։ Բացի այդ, Ժաննան բացառիկ խոստովանություն է արել, այսպիսով ցույց տվել իր դեպրեսիան և արցունքները։ Ինչպես ինքն է պատմել, պատճառը հայաստանյան վատ իրավիճակն է, վատ մարդիկ և վատ էմոցիաները։ Հետևելով նրա խոսքին և հաջորդ հրապարակումներին պարզ է դառնում, որ Ժաննան հիասթափված է, ինչն էլ պատճառ է հանդեսացել իր դեպրեսիայի և արցունքների։ Ավելենք, որ ավելի վաղ Ժաննա Բոտոլյանն Instagram-ի էջում հարց ու պատասխան էր կազմակերպել։ Շատ հարցեր վերաբերվում էին նրա և Գորիսի քաղաքապետ Արուշ Արուշանյանի հարաբերություններին։ Շատերն էին նշում, որ ակնհայտ է նրանց հարաբերությունները, նրանցից մեկը գրել էր. «Ամեն ինչ պարզ է նրանց սիրային հարաբերությունների վերաբերյալ»։ Ժաննան էլ պատասխանել էր, ինչպես կարող է ամեն բան պարզ լինել։ Հիշեցնենք, որ Ժաննան ակտիվ մասնակցում էր ընդդիմադիր թևի բողոքի ակցիաներին, նա բավականին հաճախ էր կոշտ քննադատությամբ հանդես գալիս, ինչի համար արժանանում էր խիստ վիրավորանքների և քննադատության։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։